Ֆորմուլա 1-ի Սոկար Ադրբիջանի Grand Prix հիմնական փուլը մեկնարկեց ապրիլի 28-ին, օրվա երկրորդ կեսին։ Ավտոմրցավազքին հետևում էին Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևը և առաջին տիկին Մեհրիբան Ալիևան։ Նախ կայացել է բացման արարողությունը և պիլոտների շքերթը։ Հանդիսատեսներին ներկայացվել է ավտոմրցավազքի այս տարվա գավաթը, հետո հնչել է Ադրբիջանի պետական օրհներգը։ Ավտոմրցավազքին մասնակցել է 20 ավտոարշավորդ, որոնք 10 թիմ են ներկայացնում։ Դրանք 6 կիլոմետրանոց 51 շրջան են կատարել Բաքվի կենտրոնական փողոցներով։ Մրցուղու ամենալայն հատվածը 13 մետր է, իսկ ամենանեղ հատվածը իջերի շիհերի պարիսպների մոտ կազմում է 7-6 մետր։ Ավտոմրցավազքը մեկնարկել է Ազատության հրապարակից։ Ֆորմուլա 1-ի Սոկար Ադրբիջանի Grand Prix-ի հաղթող դարձավ Վալտերի Բոտասը Մերսեդեսից։ Արծաթը հասավ Մերսեդես թիմի մեկ այլ մարզիկ Լուիս Համիլթոնին, իսկ երրորդ տեղը զբաղեցրեց Ֆերարիի ներկայացուցիչ Սեբաստիան Ֆետելը։ Մրցումներից հետո կայացել է Ֆորմուլա 1-ի Սոկար Ադրբիջանի Grand Prix-ի հաղթողների պարգևադրման արարողությունը։ Grand Prix-ի հաղթող Մերսեդեսի ֆին ավտոարշավորդ Վալտերի Բոտասին գավաթը հանձնել է Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Մերսեդես թիմին կոնստրուկտորների գավաթը նույնպես հանձնել է Իլհամ Ալիևը։ Պարգևատրման արարողությանը մասնակցել են նաև Ադրբիջանի երիտասարդության և սպորտի նախարար Ազատ Ռահիմովը, ինչպես նաև Ադրբիջանի ավտոմոբիլային ֆեդերացիայի ղեկավար Անար Ալիքբերովը։ Արքայական ավտոարշավին հետևելու համար Ադրբիջան զբոսաշրջիկներ ժամանել են հիմնականում Ռուսաստանից, Մեծ Բրիտանիայից, Վրաստանից, Նիդերլանդներից, Լեհաստանից, Արաբական Միացյալ Էմիրություններից և Ֆինլանդիայից։ Ֆորմուլա 1-ի Սոկար Ադրբիջանի Grand Prix-ն Բաքվում անցկացվել է 3 օր՝ ապրիլի 26-ից մինչև 28-ը։ Մրցաշարը Բաքվում անցկացվում է 2016 թվականից։